այն ձևավորվել է Հանուն Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության, Հանուն Հայ ժողովրդի Հարավեր անվտանգության զարգացման և բարեկեցության։ Դաշինքի ձևավորումը թելադրված է 2020 թվականի 44-օրյա պատերազմի աղետալի հետևանքները մեր պետականությանը նետված նոր սպարտանիքները հաղթահարելու անհրաժեշտությամբ։ Դաշինքն առաջնորդվում է գիտակցության, որ միայն համատեղ ջանքերով և միասնական լինելով է հնարավորություն երկրի առջև ծառացած ներջակում խնդիրները։ Մենք պատրաստ ենք ստանձնել ամբողջ պատասխանատվությունը պետության ճակատագրի հանդեպ, կանխել պետականության կլուզումը, ձևավորել նոր որակի իշխանություն, կերտել Հայաստանի ապագան։ Մենք համոզված ենք, խորհրդարանական մեծամասնության միջոցով կձևավորենք այնպիսի գործադիր իշխանություն, որը վեր կանգնելով նեղ քաղաքական նպատակներից կծառայի ազգային պետական շահերին, իրականացնի դրանց պաշտպանության ուղղված արտաքին քաղաքականություն, երաշխավորի ուսալի անվտանգություն, կկասեցնի սոցիալ տնտեսական անկումը, կապահովի զարգացման բարձր տեմպեր, կկանխի զանգվածային արտագաղթի նոր ալիքը, անհրաժեշտ հիմքեր ստեղծելու արժանապատիվ և երկարաժամկետ խաղաղության համար։ Անցյալի մասին։ Մենք կարևորում ենք երկրի զարգացման վերջին 30 տարիների պատմության հակասական փուլերի բաց և անկեղծ արձանագրումը։ Հաստատակամ ենք բաց թողումներից խոսելու, անցյալից դասեր տալու, ապագայի նոր էջ բացելու հարցերում։ Ամենաբարձ ժամանակներում մեզ հաջողվել է պահպանել անկախ Հայաստանը, որպես աշխարհի բոլոր հայերի ազգային պետություն, արձանագրել միասնական նպատակներ և հաջողություններ, քայլել աշխարհին համընթաց տարածաշրջանում դառնալ գործուն դերակատար աշխարհակահաղական բարդ իրավիճակներում հավասարակշռություն պահպանել։ Բոլոր իշխանությունների օրոք եղել են հաջողություններ և բարձրացումներ, ձեռքբերումներ և սխալներ, այնուամենայնիվ մեր պետությունը շարունակել է իր ընթացքը, լինելով Հայաստան, Արցախ, Սփյուռք, Երևանյան ազգության ամուր խարիզ։